Հունիսի 22-ն է Վանաձոր քաղաքի Փամբա գետում շարունակվում է 13-ամյա աղջնակի որոնողական աշխատանքները։ Այսօր 8-րդ օրն է, մեծ թվով հրշեջ փրկարարներ Լոռու մարզային փրկարարական վարչության եւ ստորաբաժանման հրշեջ փրկարարներ, ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի փրկարարներ, ջրասուզակներ Սևանից եւ նշված կենտրոնից շարունակում են որոնողական աշխատանքները։ Այս պահին արդեն շտաբում ձևավորված շտաբում քննարկվում է թե ել որ հատվածներում պետք է իրականացվի որոնողական աշխատանքները։ Տեղում են փրկարար ծառայության տնօրենի տեղակալ Արսեն Մկրտչյանը, փրկարարական վարչության ուժերի վարչության պետ Արթուր Կիրակոսյանը եւ հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի պետ Հայկ Նաղդալյանը եւ Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Սերոբ Գաբրելյանը։ Մի քանի խմբեր են բաժանված, որոնց մեջ ներգրաված են նաեւ համայնքային ոստիկաններ եւ Լոռու մարզի գումարտակի պարեկները։ Գետը մի քիչ այսօր վարար նստած է, այն առաջվա վարար ժամանակը չի, որ մեծ ուժեղ խոսք կա։ Հիմա մի քիչ նստել է, ջրասուզակներն արդեն առավոտյան 8-ից շարունակում են ջրասուզակները։ Տեղում են նաև մի քանի կամավորներ, Ռոմայի անդամներն են այստեղ եւ Լոռու մարզպետ Արեն Մկրտչյանի հանձնարարականով մարզպետարանի աշխատակիցները շարունակում են իրենց գործողությունները։